Լիքը Քանի մենամարտ այսօր։ Շատ մենամարտեր են այսօր, որոնց մեջ գլխավորը Արման Ծառուկյանի մենամարտն է եւ Դավիթ Խաչատրյանի։ Ամեն մենամարտ մեջ հայ կա։ Չէ, ոչ բոլորի մեջ հայ։ Հա, ոչ Բայց բոլորը։ մեծամասամբ կա։ Իսկ հակառակորդները եվրոպացիք են, թե ռուսեր են։ Ռուս, վրացի։ Հիմնական Ռուսաստան։ Վրացի, Վրաստանում ռուս ու վրացի, հա։ Լիք ջան, ինձ թվում է, որ ոչ թե մենք ենք քո հետ հարցազրույց անում, դու ես մեր հետ հարցազրույց։ Հա, ինչ ասեմ, ասա։ Դե Արման Ծառուկյանի մենամարտն է եւ Դավիթ Խաչատրյանի, ամենայն հավանականությամբ դու եկել ես իրենց երկրպագելու, քո Իհարկե վերջի երկու մենամարտն են, չէ՞։ Բայց չեմ կարող ասեմ, բայց ամեն դեպքում։ Արմանը դե վերջինն է, Դավիթը եւ մի երկու հատ շուտ երեկ։ Ինչ ակնկալիքներ ունեք հաղթանակների։ Կհաղթենք ու հավատալ եմ, որ կհաղթենք։ Իրանք պատրաստված, իրանք երկրում եւ լավ պատրաստ են, նույնպես Արմանի վրա կասկած չկա, շատ լավ է իրանք թե վերջին մենամարտն է աթոռը։ Հիմա շատ հիմա կլի եւ շատ շատ լավ կավարտվի։ Իսկ ինչ նշանակություն ունի Հայաստանի համար նման մասշտաբի միջոցառումներ հյուրընկալելը։ Հայաստանի համար սա դուք երևի գիտեք, կամ Մակգրեգոր, որ մի հատ իրան մի հատ իրանով սաղաշկանի գիտեք, բայց մենք էլ ենք ուզում դες մի հատ արտադրություն, իսկ այս UFC-ն մի մտածելից առաջինն է, որ կարանք առաջանաչ դարձնենք մեր ազգին։ Իսկ ինչ եք կարծում, UFC-ի կռիվ կլինի Հայաստանում։ Մի օր։ Մի օր անպայման կլինի։ Կլինի։ Իսկ դու այ հիմա որ նայում ես, չես կարող դու Ինքն էլ ռինգը։ առաջարկել է UFC մենամարտ։ Մակգրեգորը բանը, Դոնա Վայթը ինքն առաջարկել։ UFC Ով? պրեզիդենտը Դոնա Վայթը։ Հա։ Ես չէ, լավ առաջարկություն չվերցրեց։ Նոր են առաջարկել։ Չէ, չգիտեմ, 10 տարի առաջ։ Իսկ հիմա դու կարոտում ես ռինգը։ Անպայման, իհարկե։ Բայց կամ սա ռինգ է, ուղղակի չի UFC։ Չէ, սա UFC։ Սա խառը, սա բանը, մեր ձեռքերով մենամարտեր են երևի թե։ Վիկա, դու երբեմն ռինգ մտնում ես թե ոչ։ Քո համար ռինգ մտնում ես թե ոչ, քո համար։ Չէ, տանը մեջ եմ, դու աշխատում ես, ռինգ չեմ, բայց կարոտել եմ։ Իսկ հետևում եք առհասարակ մեր բռնցքամարտիկների Այո, բայց չէ, երիտասարդ չէ, պրոֆեսիոնալ մենակ։ Պրոֆեսիոնալ։ Ո՞վ է ձեր ֆավորիտը, մարտերին միշտ հետևում եք։ Դե մի կես բան Սանդր Քաշը մի հատ լավն ունենք, ռուսիկն է, բայց կան, մենամարտեր կան, դե լավն են։ Հովհաննես Բաչկովի մասին ինչ կասես։ Այսօր այստեղ է։ Բաչկովի մասին ինչ կասես։ Բաչկովը, դե Բաչկովն էլ արդեն ունի պրոֆեսիոնալ մենամարտեր ունի, տարիքը մի քիչ ուշացրեց, շատ ուշ ավարտեց ինքը սիրողականը, մի քիչ ավելի շուտ էր մտնի, ավելի լավ ռեզուլտատներ կտար։ Բայց սա կամ մի դրա մեջ կարող ագին բան անի, կարող միջև աշխարհի գոտի, կարող կռվի։ Շնորհակալություն։